Անտիբիոտիկան տանում են հիվանդանոց։ Ինչի համար եք տանում հիվանդանոց։ Ինքը գանգատ է ներկայացել։ Ինչ ա եղել։ Ուզել ստուգվի հիվանդանոցում։ Ինչ, բայց ինչ եղավ, խփել են գլխին։ Ոչ, Ինչ են արել, բայց ինչ էր ինքը բղավում։ Ինչ ա եղել։ Ես եմ լսել բղավոցները։ Դուք ես բանը ձերբակալված եք, որևէ իրավունք չունեք։ Բայց ինչ եք բղավում, առանց դրա էլ մարդը այդ պատճառում է։ Հա, Գանգատ է ներկայացել, գանգատի հիման վրա։ Ինքը հիվանդանոց է գնում, տիկին Փոստանջյան, կարող եք։ Հայ, տեսաք, սիկ ուզեմ ստեղծել։ Սա ծեծել են, ջարդել են, հիմա էլ քաշքրտում են։ Հլնդեն այ, ոնց են գցել գետին։ Ինչ խուժան են այ մարդ, ինչ խուժան են։ Խուժաններին որտեղից են գտե բերել։ Վիրավորանքները։ Ինչ վիրավորանքներ է։ Չիչոյանների, չգիտեմ ում ծառաներն եք։ Давай поедем с ними. Давай поедем с ними. Հիմա посмотримся, нас не пустят туда. Անձը գանգատ է ներկայացել, գանգատը իրակ գանգատի հիման վրա, որ սիրտս ուժեղ է զարկում, ոչ ոք չի բռնացել ներսը։ Հեսա Որ իրականում շտապ քեզ մեքենան ի սկզբանե էստեղ ա եղել, ես ի սկզբանե խոշտանգման մասին հայտնել եմ։ Ես ի սկզբանե խոշտանգման մասին հայտնել եմ։ Սխալ բան է ասում։ Ինչն է սխալ բան ասում, մարդուն խոշտանգել եք, հիմա այդ Ո՞վ տանում է եք հիվանդանոց։ խոշտանգել։ Ո՞վ է խոշտանգել։ Ստե ոստիկանությունում եւ ոստիկաններն ու քննիչը։ Ոնց է սուտ տեղեկություն։ Դրա համար է քննիչը չի ներգրավում փաստաբանին։ Թողեք այդ իմ իրերը վերցնեն։ Այս սանք պետք է փոխանցեմ քննիչին։ Քննիչին քննչականի կաբինետում։ Ստեղ ոչ ձեր պաշտպանյալը կա, ձեր ասած։ Փաստորեն են հանրային պաշտպանը յա կեղտոտ գործը արեց, հա։ Մնացածը դուք գիտեք արդեն։ Դուք օգնեմ, տիկին Զարուհի։ Պետք չի։ Հենա, օգնեցիք, շատ լավ օգնեցիք։ Հենց օգնեցիք, որ տարան հիվանդանոց Լիլիթին։